թորանս խլել եմ բալայանների ձեռքից։ Մնում է նրան ես տուն բերեմ, դա էլ կանեմ, մի քիչ ժամանակ է պետք։ Դու դրա մասին գիտես, ինքը իր գաղտնիքները քեզ միշտ վստահում է։ Խնդրում եմ քեզ, աղաչում եմ, մամ, ասա պապայի մոտ է երեխեն։ Եկել ես, որ մեր տան անցու դարձը տեսնես, գնասում դեղ տեղեկացնես, չէ՞։ Եթե ես ամուսնանայի քաղավորի աղջկա հետ, Ֆրիկը հիմա ստիպած չէր լինի գողանալ Մաքսի երեխուն։ Լսիք, դու էլ պարտավոր ես այդ ջեպկիրի աղջկա հետ չհամուսնանալ, որովհետև եթե պարզեցի, որ ջեպկիրն է տարել, դու ընդհանրապես դրանց մոռանում ես։ Պապի ջան, եթե ուրիշ մարդ տարած լինի երեխուն, ուրեմն պետք է տարած լինի փողի համար, չէ՞։ Եթե փողի համար են արել, հետևաբար երկար չեն լռի, գումար կպահանջեն։ Բալայանների երեխուն սիմեր մահապատիժն է արդեն։ Ոսկե ձկնիկիս չեմ ուզում բաց թողնել, տանոն իմ համար մեկ հաղթաթուղթն է, դեռ ինչքան ծրագրեր ունեմ քո միջոցով իրականացնելու, տանոջը։ Հարազատ թշնամի, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։